աշխարհի առաջնության 1/8 եզրափակիչի խաղում աշխարհի հնգակի չեմպիոն Բրազիլիան մրցեց Հարավային Կորեայի հետ։ Իտեի գլխավորած թիմը հաղթեց 4-1 հաշվով։ Արդեն 7-րդ րոպեին Մադրիդի Ռեալի հարձակվող Վինիսիուս Ջունիորը օգտագործեց Փարիզի ՊՍԺ-ի հարձակվող Նեյմարի փոխանցումը և բացեց խաղի հաշիվը։ 13-րդ րոպեին բրազիլացիների առավելությունը կրկնապատկեց Նեյմարը, արդյունավետ իրացնելով 11 մետրանոցը, որը վաստակել էր Լոնդոնի Տոտենհեմի հարձակվող Ռիշարլիսոնը։ 29-րդ րոպեին Ռիշարլիսոնը խփեց բրազիլացիների 3-րդ գոլը։ Նրան գոլային փոխանցում կատարեց թիմի ավակ Լոնդոնի Չելսիի պաշտպան Տիագո Սիլվան։ 36-րդ րոպեին Վինիսիուսի փոխանցումից հետո գոլի հեղինակ դարձավ անգլիական West Ham-ի կիսապաշտպան Լուկաս Պակետան։ 76-րդ րոպեին Հարավային Կորեայի հեղինակության գոլը խփեց կիսապաշտպան Պեկ Սինհոն։ Բրազիլիան քաուրտ եզրափակիչում դեկտեմբերի 9-ին կմրցի աշխարհի փոխչեմպիոն Խորվաթիայի հետ։ Խորվաթիայի հավաքականը հետ խաղային 11 մետրանոցներով հաղթեց ճապոնացիներին և դուրս եկավ քառորդ եզրափակիչ։ Հիմնական ժամանակն ավարտվել էր ոչ ոքի 1-1։ Խաղի հաշիվը 43-րդ րոպեին բացեց Ճապոնիայի հավաքականը անկյունայինի խաղարկումից հետո։ Մայե Յոշիդայի փոխանցումից հետո աչքի ընկավ Դայձեն Մայեդան։ Խորվաթիայի հավաքականը հաշվի հավասարությունը վերականգնեց երկրորդ խաղակեսում։ 56-րդ րոպեին գոլի հեղինակ դարձավ Իվան Պերիշիչը։ Նշանակվեց լրացուցիչ ժամանակ, որի ընթացքում թիմերը գոլ խփել չկարողացան։ Հետ խաղային 1 մետրանոցներով Խորվաթիան առավելության հասավ 3-1 հաշվով։ Ակումբային մրցաշրջանի վերսկսմանը պատրաստվող Իտալիայի փոխ-չեմպիոն Ինտերը մարտումային հավաք է անցկացնում Մալթայում։ Միլանյան թիմը ընկերական հանդիպում է անցկացրել Գզիրա Յունայթեդի հետ։ Իտալացի Սիմոնե Ինզագիի գլխավորած թիմը հաղթել է 6-1 հաշվով։ Հայաստանի հավաքականի նախկին կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը փոխանման է դուրս եկել երկրորդ խաղակեսում և դարձել գոլային փոխանցման և գոլի հեղինակ։ Նա խփել է Ինտերի 6-րդ գոլը։ Ֆրանսիական ՊՍԺ-ի հարձակվող Նեյմարը Բրազիլիայի հավաքականի պատմության մեջ դարձավ 3-րդ ֆուտբոլիստը, որը գոլի հեղինակ է դառնում 3 աշխարհի առաջնություններում։ Նա կրկնեց Պելեի և Ռոնալդոյի նվաճումները։ Նեյմարը 2014 թվականի աշխարհի առաջնությունում 2 գոլ է խփել Խորվաթիային և Կամերունին, 2018 թվականի աշխարհի առաջնությունում նույնպես 2 գոլ Մեքսիկային և Կոստարիկային։ Աշխարհի չեմպիոն Ֆրանսիայի հավաքականի և Իտալիայի չեմպիոն Միլանի հարձակվող Օլիվեր Ժիրուն վստահ է, որ ՊՍԺ-ի հարձակվող Կիլիան Մբապեն շուտով կգերազանցի իր ռեկորդը Ֆրանսիայի հավաքականում խփած գոլերի քանակով։ Աշխարհի առաջնության 1/8 եզրափակիչում Լեհաստանի խփած գոլը Ժիրուի համար 52-րդ ազգային թիմում։ Նա գերազանցեց Թիերի Անրիի ռեկորդը։ Պետք է այս ռեկորդը լիարժեք վայելել, քանի որ Կիլիանը շուտով կգերազանցի այն։ Նա շարունակում է իր վերելքը և արժանիորեն 2 հրաշալի գոլ խփեց Լեհաստանի թիմին։ Նրա խաղը տպավորիչ չէ, բոլորս էլ գիտենք, թե ինչ որակներ ունի Մբապեն, ասել է Ժիրուն։ Մբապեն Ֆրանսիայի հավաքականում անցկացրած 63 խաղում խփել է 33 գոլ, Ժիրուն 117 խաղում խփել է 52 գոլ։